Մարզպետի կողմից Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող պետական սեփականության հողերի օտարման և օգտագործման տրամադրման աշխատանքների կազմակերպումն ու իրականացումը, նաև մարզի հողային հաշվեկշռի կազմումը հողաշինության և հողօգտագործման բաժնի գործառույթների թվում են։ Պետական և համայնքային սեփականության հողամասերի օգտագործման տրամադրման գործառույթները, օտարումները հողամասերի, հողամասերը ըստ նպատակային նշանակության և ըստ գործառնական օգտագործելու նկատմամբ վերահսկողությունը։ Բաժնի պետ Արտակ Օհանյանի խոսքով հողօգտագործման արդյունավետության ուղղված նպատակային ծրագրերի հողերի միավորման, ինչպես նաև ոլորտի նորմատիվ իրավական ակտերի նախագծերի մշակման աշխատանքների ապահովումը ևս վստահված է իրենց բաժնին։ Բաժնին է վերապահված նաև պետական ու համայնքային սեփականություն հանդիսացող հողերի մասնավորեցման ու հետագա օգտագործման ուղղությունների, նաև հողերի պահպանության, միավորման և վերաբախշման նպատակային ծրագրերի մշակման աշխատանքների օժանդակումը։ Արտակ Օհանյանը նշում է, որ այցելություններն իրականացում պետական սեփականության հողամասեր վերահսկվում է դրանց պայմանագրերի պետական գրանցման ու կնքման գործընթացը։ Հողամասերի վարձավճարների հավաքագրման նկատմամբ կատարվում է վերահսկողություն։ Բաժինը նաև ընթացիկ ստուգումներ է իրականացնում համայնքներում հողերի արդյունավետ օգտագործման և հողերի պահպանության նկատմամբ։ Անհրաժեշտության դեպքում համայնքների ղեկավարների նկատմամբ կիրառվում են նաև վարչական պատասխանություն։ Վերջնական ստուգումը իրականացրել նաև Հայաստան Հանրապետության կառավարության առընթեր անշարժ գույք կադաստրի պետական կոմիտեի գեոդեզիայի և հողային տեսչության կողմից իրականացված զգողության տեսչական զգողության արդյունքում տրանսվել են համապատասխան վարչական ակտեր, ինչպես նաև համայնք ղեկավարներին դրվել են համապատասխանցություններ, հերությունները վերացնելու վերաբերյալ կազմվել են տեղեկանքներ։ Հողաշինության և հողօգտագործման բաժնի պետի հավաստման բաժինը բազմիցս հանդես է եկել առաջարկություններով հողամասերի արդյունավետ օգտագործման նպատակով, համայնքներում էլ իրականացրել է խորհրդատվական աշխատանքներ։ Հողային օրենսդրության պահանջների պահպանման և հողային օրենսդրությանը խախտում թույլ տված տնտեսավորող սուբյեկտներին պատասխանության ենթարկելու ուղղությամբ։ Հողաշինության և հողօգտագործման բնագավառում Հայաստանի Հանրապետության օրենսդրության մարզպետին վերապահված լիազորությունների լիարժեք և արդյունավետ իրականացման ապահովումը Լոռու մարզպետանի Հողաշինության և հողօգտագործման բաժնի գլխավոր գործառույթն է։